Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սփյասյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել. Երթնակալության արարողություն Բերդաքաղաք Շուշիում, հանդիսավոր պայմաններում իր պարտականություններն է ստանձնել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը. Արցախի նորընտրել խորհրդարանի Անդրանիկ Նիստը հայկական երկրորդ հանրապետության ազգային ժողովի նախագահ է ընտրվել Արթուր Թովմասյանը. Հայաստանը պաշտպանելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը առանց որևէ սահմանափակման։ Արտգործնախարարության խոսնակի արձագանքը պաշտոնական Բաքվին։ Մեկ օրում 335 նոր դեպք, 162 ապակինված 3 մահ։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 5606-ի։ Կարանտին առանց կարանտինի։ Համավարակը հսկողության տակ առնելու համար Փաշինյանը հայտարարել է խստակույտ միջոցներ ձեռնարկելու մասին։ Կառավարությունը հաստատեց, բուհերում ընդունելությունը կիրականացվի մեկ քննության արդյունքների հիման վրա։ Ռազմավարությունը փոխվում է վաղվանից թեթև ախտանշանով և ասիմպտոմ հիվանդները բուժումը կշարունակեն տանը։ 1 միլիոն դոլարի հավելյալ աջակցություն Հայաստանին կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Մեր երկրում ԱՄՆ դեսպան արձագանքել է նաև Լավրովի աղմկահարույցի հայտարարություններին։ Մեծ անակնկալ հունիսի 1-ին ընդառաջ Գագիկ Սարուկյանը եզակի ցեղատեսակի Սիմբա Արուձին նվիրել է կենդանաբանական այգում։ Ախտահանման աշխատանքներ Գյումրիի նախակրթարաններում։ Երկամսյա դադարից հետո Հանրապետության երկրորդ քաղաքի 7 մանկապարտեզներ վերաբացել են դռները։ Տոկիոյի օլիմպիական խաղերը հնարավորը չեղարկվեն, ՄՕԿ նախագահ Թոմաս Բախը պարզաբանել է պատճառները։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Արայիկ Հարությունյանը երթման հանդիսավոր արարողությամբ ստանձնել է Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Ազգային ժողովի հատուկ նիստը տեղի է ունեցել Շուշիի մշակույթի եւ երիտասարդության կենտրոնի դահլիճում։ Միջոցառմանը ներկա են գտնվել հայկական երկու հանրապետությունների իշխանությունները՝ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի երրորդ նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Երթման տեքստ ընթերցելուց հետո նորընտիր նախագահը հանդես է եկել ելույթով, հայտարարել, որ ցանկություն ունի խորհրդարանը Ստեփանակերտից տեղափոխել Շուշի։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այս բարերով է խոսքը եզրափակել Արայիկ Հարությունյանը։ Արցախը 3 նախագահ է ունեցել, 4-ը Արայիկ Հարությունյանն է։ Նորընտիր նախագահի երթմնակալությունը Շուշիի մշակութային կենտրոնի դահլիճում է։ Այս կենտրոնը վերածնվող Շուշիի խորհրդանիշերից է։ Առաջին անգամ մեր երկրում անց է կացվել հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի միաժամանակյա ընտրություններ։ Հանրապետության նախագահի ապրիլի 14-ի երկրորդ փուլի ընտրությունների արդյունքներով Արցախի հանրապետության նախագահը ընտրվել Արայիկ Վլադիմիր Հարությունյանը։ Արցախի նախագահը պաշտոնը ստանձնեց ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացման օրը հրավիրված հատուկ նիստում։ Ժողովրդին տված երթմամբ, որին ներկա էին նաև Հայաստանի բարձրաստիճան այրերը, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Ներս բերվեց Արցախի պետական դրոշը, հետո երթմնակալությունն է։ Երթվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Արցախի հանրապետության և ի բարօրություն Արցախի ժողովրդի։ Օրնանքի խոսք ասած հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Ինչպես 17 տարեկանում զենք ուսին դուք պաշտպանել եք մեր հայրենիքը, այսօր դուք շարունակելու եք նույն նվիրական վսեմ առաքելությունը ամենաբարձր դիրքից։ Խորհրդանշական է, որ պաշտոնը ստանձնում եմ Շուշիում, այն էլ հաղթանակի մայիս ամսին, երբ 28 տարի առաջ Արցախի ինքնապաշտպանական ջոկատների կազմում գրոհում էինք Շուշիի բարձրունքը, ես եւ բոլոր մարտիկները երազանք ունեինք տեսնել Արցախը միացած Մայր Հայաստանին, ելույթի սկզբում հայտարարեց Արայիկ Հարությունյանը։ Համայն հայության միակ կուրսատարումով մեզ հաջողվել է հասնել միացյալ ու ազատ հայրենիք ունենալու մեծ երազանքին եւ 28 տարի շարունակ պահպանել ու զարգացնել այն։
Նորընտիր նախագահը կարծում է, որ այժմ նոր երազանքներ սահմանելու ու դրանց հասնելու ժամանակն է, մեկը մյուսից մեծ ու անհավանական։ Արցախը Հայաստան է եւ վերջ, հայտարարեց Հարությունյանը, հետո շնորհակալություն հայտնեց Բակո Սահակյանին համատեղ աշխատանքի համար, նաեւ Նիկոլ Փաշինյանին, ով ըստ Հարությունյանի կարճ ժամանակահատվածում Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման, անվտանգության բարձրացման գործում ոչ միայն մեծ աշխատանք է կատարել, այլև պատրաստակամ է հետագա բոլոր ծրագրերում նշանակալից մասնակցություն ապահովել։ Պարոն Վարչապետ, ցանկանում եմ հավաստիացնել, որ Արցախն իր ամբողջ ներուժով սատար է մայր հայրենիքին, եւ ձեզ հետ համատեղ պատրաստ եմ կիսելու մեր միացյալ հայրենիքի առջև ծառացած հիմնախնդիրների լուծման ու մարտահրավերների դիմակայության բոլոր դժվարություններին։ Ուզում եմ վերջում ասել, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այս պաշտոնում Մարայիկ Հարությունյանը փոխարինում է Բակո Սահակյանին, ով Արցախը ղեկավարել է 13 տարի։ Արայիկ Հարությունյանը աշխատանքի է գնալու այն էլեկտրոմոբիլով, որով ժամանել էր երթման արարողությանը։ Լուսանկարը ավելի վաղ Facebook-յան էջում հրապարակել էր Նիկոլ Փաշինյանը։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակը մեկնաբանել է Արցախի նորընտիր նախագահի երթնակալության վերաբերյալ Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը։ Պատերազմի սպառնալիքները եւ ռազմատենչ կեցված կլինեն դրանք հայտարարությունների, թե միջազգային հանձնառությունների խախտմամբ անցկացվող լայնամասշտաբ զորավարությունների տեսքով Ադրբեջանի ոչ կարուցողական դիրքորոշման ավանդական բաղադրիչներն են։ Դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ Ղարաբաղյան հիմնահարցում հայկական կողմերի դիրքորոշումների եւ Արցախում տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացների վրա, ասել է Աննա Նախդալյանը։ Արտգործնախարարության խոսնակը հավելել է, որ Հայաստանի Հանրապետությունը կշարունակի սերտորեն գործակցել խաղաղ գործընթացում Արցախի ժողովրդի ներկայացնող նոր իշխանությունների հետ եւ հետեւողականորեն պաշտպանել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացումը առանց որևէ սահմանափակման։ Հայկական երկրորդ հանրապետության նորընտիր խորհրդարանն առավոտյան անցկացրել է Անդրանիկ Նիստը։ Արցախի 7-րդ գումարման ազգային ժողովի նախագահ է ընտրվել Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության падգամավոր Արթուր Թովմասյանը, իսկ ազգային ժողովի նախագահի տեղակալ միասնական հայրենիք խմբակցության падգամավոր Գագիկ Բաղունցը։ Նիստում ձևավորվել է նաև մշտական հանձնաժողովները, ընտրվել են նախագահներ։ Առաջին նստաշրջանը բացելու վարելը տարիքով ավակ միասնական հայրենիք ուսակցության կողմից ընտրված պատգամավոր Մարսել Պետրոսյանը, նա նշել է, որ խորհրդարանականներից յուրաքանչյուր նոր տված ժողովրդին դրալի բարձր ու պատասխանատու կոչման, ինչը մեծապես պարտավորեցնում է օրենսդիրի աշխատանքում առաջնորդվել բացարձակապես ժողովրդի ու գերական շահերով։ Մեզնից յուրաքանչյուր նոր տված ժողովրդի ընտրյալի բարձր ու պատասխանատու կոչման, ինչը մեծապես պարտավորեցնում է մեզ օրենսդրի մեր ամենօրյա աշխատանքում, մեր բոլոր կողմնորոշումներում ու նախաձեռնություններում առաջնորդվել բացարձակապես ժողովրդի ու պետության գերակա շահերով։ 7-րդ գումարման խորհրդարանի առաջին նստաշրջանի բացումը համընկել է Քրիստոսի Սուրբ Համբարձման տոնին, նորընտիր պատգամավորներին օրհնանքի խոսք ուղղելով Արցախի թեմակալ առաջնորդը մաղթել արդարամիտ աշխատանքի նպաստ Արցախի ժողովրդի բարօրության։ Ես ձեզ մաղթում եմ Աստվածային օգնություն, երկնային իմաստություն եւ Տիրոջ աջակցությունը, որ ամնացոր ծառայեք մաքրությամբ, կատարյալ անսահման նվիրումով իշահ մեր հայրենիքի եւ վայելումն ազգիս հայոց։ Ապա պատգամավորների երթման արարողություններ անցնելով աշխատանքին հաշվիչ հանձնախումբ է ընտրվել Էդուարդ Աղաբեկյանի նախագահությամբ։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնի համար առաջարկվել է Ազատ Հայրենիք ԿՄԴ Դաշինքի պատգամավոր Արթուր Թովմասյանի ու ՀՅԴ պատգամավոր Վարան Բալայանի թեկնածությունը։ Վարան Բալայանի ինքնաբացարկից հետո պատգամավորները փակ գաղտնի քվեարկությամբ 29-4 ձայների հրաբերակցությամբ նորընտիր ազգային ժողովի նախագահ են ընտրել Արթուր Թովմասյանին։ Աշխատանքի հիմքում դրված է լինելու մարդասիրությունը։ Ես շատ եմ կարևորում ընդդիմության դերը Արցախի պետականաշինության կայացման գործում։ Իր խոսքում Արթուր Թովմասյանը շնորհակալությունը հայտնել 15 տարի խորհրդարանը ղեկավարած Աշոտ Ղուլյանին, նշելով, որ նա կմնա Արցախ-Ֆրանսիա բարեկամական շրջանակի նախագահ։ Խոսելով անելիքներից, Արթուր Թովմասյանը շեշտել է, որ սերտասվելու են կապերը օտարերկրյա խորհրդարանների ու Հայաստանի խորհրդարանի հետ, առաջարկվելու է տարեկան ունենալ միջխորհրդարանական 4 նիստ, ներկայիս 2-ի փոխարեն։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ է ընտրվել միասնական հայրենիք ուսակցության պատգամավոր Գագիկ Բաղունցը, նիստում ձևավորվել է նաև մշտական հանձնաժողովներն ու տեղի ունեցել հանձնաժողովների նախագահների ընտրություններ։ Սամվել Բալայան, Էպիկենտրոն։
Վերադառնանք Հայաստան, այսօր Բաղրամյան զորավարժանում անցկացվել է պաշտպանողական օպերացիայում զինված ուժերի հրետանային բրիգադի մարտական գործողությունների նախապատրաստումը եւ վարումը թեմայով լայնածավալ մարտավարական զորավարժության մարտական հրաձգության փուլը։ Զորավարժությանը ներգրավված են եղել օպերատիվ մարտավարական հրթիռների արձակման կայաններ, Սմերչ համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր։ Անձնակազմը բացազատել է կրակային միջոցները բերել մարտական դիրքի եւ վիճակի։ Համապատասխան հրամանը ստանալուց հետո հրետանավորներն անցել են մարտական կրակի կատարման։ Ըստ Պաշտպանության նախարարության կրակային հարվածներն իրականացվել են լրիվ ծավալով։ Թիրախները խոցվել են առանց շեղումների բարձր արդյունավետությամբ։ Զորավարության նախնական արդյունքները դրական են։ Զինծառայողները գործել են ներդաշնակ և օպերատիվ գերազանց կատարել առաջադրված մարտական խնդիրները։ Վերադառնանք Հայաստան եւ ներկայացնենք կորոնավիրուսի վերջին տվյալները։ Մայիսի 21-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 335 նոր դեպք եւ 162 ապակինված։ Գրանցվել է մահվան 3 նոր դեպք։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ 64, 65 եւ 90 տարեկան տղամարդիկ ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 5606 է, որոնցից 2581 ապակինված, 70-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 2928 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 45822 թեստավորում։ Իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան պատկերացնում են։ Կորոնավիրուսի հետևանքով ստեղծված իրավիճակը ներկայացնելիս ասել է վարչապետը։ Կառավարության հերթական նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, պետք է խստագույն միջոցներ ձեռնարկել համավարակը հսկողության տակ առնելու համար, որպեսզի ստիպված չլինեն գնալ ծայրահեղ սահմանափակումների։ Գործադիրում այսօր մի շարք որոշումներ են ընդունվել, դրանցից մեկով այս տարի բուհերում ընդունելությունը կիրականացվի մեկ քննության արդյունքների հիման վրա։ Կորոնավիրուսի համավարակի հետ կապված մեր գործերը լավ չեն։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվելու առաջին դեպքը գրանցվելուց 82 օր անց, հայտարարում է վարչապետը։ Հավաստիացնում, իրավիճակը շատ ավելի լուրջ է, քան պատկերացնում ենք։ Նիկոլ Փաշինյանը ցանոթացել է հանրության շրջանում արկատրամադրություններին, զարմանալի փաստեր արձանագրել։ Իբր միջազգային օգնություն ստանալու համար շատ կարևոր է հիվանդների եւ մահերի թիվը, այլ հիվանդությունների պատճառով առաջացած մահերը գրանցում են որպես կորոնավիրուսով պայմանավորված մահեր։ Թագավարակի հիվանդության տարածման առաջին օրվանից կառավարությունը որևէ ստույգ տեղեկատվություն հանրությանը չի փոխանցել։ Հերթական անգամ բարձրաձայնում է վարչապետ Փաշինյանը։ Մենք պետք է կարողանանք ապահովել կարանտինային պայմաններ առանց կարանտին հայտարարելու։ Անհատական պատասխանատվություն, սա ըստ վարչապետի կորոնավիրուսի դեմ պայքարի գերարդյունավետ միջոցն է։ Իդեպ կառավարությունում այսօր բոլոր պաշտոնյաները հետևել էին փակ տարածքում դիմակ կրելու պարետի որոշմանը։ Դիմակը համատարած կրում են այսպիսի վարկածով, պարոն Թորոսյան, ճիշտ եմ հասկանում, որ ճիշտ ձևը էսա, պետքա բերանը եւ քիթը փակված լինի։ Միանշանակ, պարոն վարչապետ, քիթ եւ բերան իրար հետ։ Գործադիրն այս նիստում հաստատեց 80 միլիարդ դրամ հանրագումարով տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված ծրագրերից առաջինը։ Առաջնային նպատակն է խթանել մասնավոր ներդրումների աճը։ Աջակցում ենք պայմանով, որ այդպիսի ֆինանսական աջակցությունը մեր կողմից կառաջացնի նաեւ մասնավոր հատվածի դրան մի քանի անգամ գերազանցող ներդրումները նույն ծրագրին ուղղելուն եւ մուլտիպլիկատիվ էֆեկտով իր շատ ավելի մեծ տնտեսական ազդեցություն եւ հետևանքներ առաջացնելու։ Այս տարի բուհերում ընդունելությունը կիրականացվի մեկ քննության արդյունքների հիման վրա։ Դիմորդները դիմում հայտը կարող են ուղարկել էլեկտրոնային եղանակով գնահատման եւ թեստավորման կենտրոն։ Հայտերը կընդունվեն մայիսի 25-ից մինչեւ հունիսի 15-ը։ Փնտրել ենք 3 կամ 2 պարտադիր առարկաներից մեկը, որը պարտադիր էր հանձնելու համար, իսկ այն քննությունները, որոնք եղել են կամ ընտրական, մենք թույլ ենք տվել, որպեսզի դիմորդը ինքը դրանցից ընտրի։ Դիմորդները կասեն, այս կորոնավիրուսը լազատ տվեց։ Իդեպ ուսանողների ուսման վարձավճարի փոխհատուցման նպատակով հատկացվել է 82 միլիոն դրամ կառավարության պահուստային ֆոնդի հաշվին։ Գործադիրը հավանություն տվեց նաև քրեական օրենսգրքի եւ քրեադատավարական օրենսգրքի նախագծերին։ Արդարադատության նախարարը վստահեցրեց, կոնցեպտուալ փոփոխություններ են նախատեսվում։ Իրավաբանական անձանց քրեական պատասխանության ինստիտուտն է ներդրվում է բազմաթիվ այլ ընտրանքային խափանման միջոցներ, որը կբերի
կալանքի թվի նվազեցմանը միաժամանակ արդյունավետությունն է բարձրացվում քրեական դատավարության։ Կառավարությունը հավանություն տվեց նաև հանրաքվեի մասին օրենքում փոփոխություններ նախատեսող նախագծին ռազմական կամ արտակարգ դրություն հայտարարելուց հետո 12 ժամվա ընթացքում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է հանդես գա հանրաքվեն կասեցնելու մասին հայտարարությամբ։ Արտակարգ կամ ռազմական դրության պատճառով կասեցված հանրաքվեն անցկացվում է ռազմական կամ արտակարգ դրության ավարտից ոչ շուտ, քան 50 և ոչ ուշ, քան 65 օր հետո։ Հասմիկ Քոհանյան, Էպիկենտրոն։ Վաղվանից հիվանդանոցներում և հիվանդանոցներում գտնվող թեթև ախտանշան ունեցող և ասիմպտոմ հիվանդները բուժումը կշարունակեն տանը ամբուլատոր ծառայությունների հսկողությամբ, հայտնել է առողջապահության նախարարը։ Տանը կմնան նաև նոր արձանագրված թեթև ընթացքով պացիենտները։ Մենք քաղաքացիներին ուղարկելով տուն չենք զրկում նրանց բժշկական օգնությունից, պարզապես փոխում ենք հիվանդության վարման ռազմավարությունը, ասել է Արսեն Թրոսյանը։ Մեկ օրում 1750 թեստ է արվել այս ամիսների ընթացքում, նման քանակությամբ ստուգում չէր արվել, առողջապահության նախարարն ասում է, նշաձողը 1000-ն էր, փաստորեն մոտ 2 անգամ գերազանցել են։ Իդեպ Հայաստանը արտադրում է սեփական թեստերը, մի բան, որ չկա շատ երկրներում։ Թորոսյանի խոսքով վաղվանից արդեն թեթև ախտանշանով պացիենտներին այլևս հիվանդանոցներում չեն պահելու, նրանք կբուժվեն տանը ամբուլատոր ծառայությունների հսկողությամբ։ Մենք քաղաքացիներին ուղարկելով տուն, նրանց չենք զրկում բժշկական օգնությունից, այլ պարզապես փոխում ենք մեր ռազմավարությունը հիվանդության վարման։ Դիտարկմանը, թե մինչև երբ է պարտադրված լինելու դիմակ կրելը, նախարարը չի բացառում, գուցե 1-2 տարի էլ գործընթացը տևի։ Ես բազմից նշել եմ, մենք պետք է պատրաստ լինենք երկարատև պայքարի։ Դա իհարկե չի նշանակում, որ դիմակները պետք է կրել այնպես, ինչպես որևէ մեկի մտքով կանցնի, միևնույնը կան դիմակ կրելու կանոններ, սկսած դիմակը հանել դնելուց, որ օրինակ պետք է պարտադիր սենց հանել եւ ոչ թե սենց։ Եվ մենք պետք է այդ մշակույթը եւ սովորույթը մեր մեջ ձևավորենք։ Կորոնավիրուսի աճող թվերի մեջ կան նաև հղիներ, նախարարն ասում է, վիրուսը հաստատվել է 23 հղիի մոտ, երեքվա դրությամբ այս ամիսների ընթացքում 27 մարդ մահացել է այլ խնդիրներից, սակայն ունեցել է կորոնավիրուս։ Դիտարկմանը, թե ինչպես են պարզվել մահվան պատճառները, եթե վիրուսով հիվանդների դիահերձումն օրենքով արգելված է, նախարարն ասաց, մահվան եզրակացության համար դիահերձումը պարտադիր չէ։ Չեն դիահերձել այդ մարդիկ և բազմիցս նշել եմ, նորից կրկնում եմ, մահվան պատճառը միշտ չի, որ դրվում է դիահերձման հիման վրա, այդ թվում սովորական մյուս հիվանդությունների դեպքում, այդ թվում կորոնավիրուսային վարակից առաջ։ Եվ եթե նույնիսկ հարցը տրվում է այն տրամաբանությամբ, որ մենք թաքցնում ենք մեր մահացած քաղաքացիների տվյալները, մենք կարող ենք պարզապես այդ թիվը չնշել եւ ցույց տալ, որ այո, ունեցել են 27 քաղաքացում, հա։ Այս մի վիրուսը դեռ չհաղթահարած աշխարհում մի ուրիշն է գլուխ բարձրացնում։ Նյու Յորքում, Ֆրանսիայում ու Իտալիայի հյուսիսում կան նոր վիրուս, որը տարածվում է մինչեւ 18 տարեկանների շրջանում։ Կավասակի կոչվող վիրուսի համաշխարհային թվերին մերոնք ճանոթ են, արդեն սկսել են պաշտպանվել։ Ունի իհարկե սիմպտոմատիկ բուժում, որի համար օգտագործում եմ մի բավական թանկ արժեք դեղորայք, անունը հիմա կդժվարանամ ասել եւ նաեւ չեմ ուզում ապրանքային անունը ասեմ, բայց ամեն դեպքում մենք դրա պաշարներ են գնել։ Մինչև օրս բժշկական հաստատությունների 300-ից ավելի աշխատողների մոտ արձանագրվել է կորոնավիրուս, սա ընդհանուր թվի 7%-ն է։ Հարցին, թե ինչու նախարարությունը չի հրապարակում մինչև օրս վիրուսի դեմ պայքարի համար ծախսված գումարի չափը, նախարարը տեղում հրապարակում է 1,098,000,000 դրամ հավաքվել է վիրուսի դեմ պայքարի համար բացված հաշվեամարի վրա, 4,5 միլիարդ դրամ փոխանցվել է պետ բյուջեից։ Մոտավորապես 464 միլիոն դրամ ծախսվել է բժշկական կենտրոնների շինարարության վրա։ Ընդհանուր գումարը, որը մենք կծախսենք բժշկական սարքավորումների վրա, 1,6 միլիարդ դրամ է։ Օրինակ, պարբերաբար լուրեր են շրջանառվում կարանտինային զոնանում բարձր աշխատավարձով ստանալու մասին, իսկ կներեք, ցածր աշխատավարձի մասին լուրեր պետք է շրջանառվեին, բայց մարդիկ իրենց առողջությունն ու կյանքը դրել են զոհասեղանին ու 24 ժամ աշխատում են, իհարկե նրանք պետք է ստանան բարձր աշխատավարձ։ Անդրադառնալով 500,000 վարակակիր ունենալու առողջապահության համաշխարհային կազմակերպության հայտարարությանը, նախարարն ասաց, այդ կանխատեսումը վերաբերվում էր մինչև հունիսի վերջին, սակայն նույնիսկ վատագույն սցենարով այդ թիվը չենք կարող ունենալ։ Թորոսյանը այնուամենայնիվ հույս հայտնեց, որ նման վիճակ չի լինի, հակառակ դեպքում երկիրը տոտալ մեկուսացման կգնա զինված ուժերի հսկողությամբ։ Այդ Կարապետյան, Էպիկենտրոն։
Նորքի տուն ինտերնատի կորոնավիրուսով վարակված պացիենտներից երկուսը, որոնք գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում, նախորդին մահացել են։ Էպիկենտրոնին հայտնել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի մամուլի խոսնակ Սոնա Մարտիրոսյանը։ Տարեցներից մեկը մահացել է կորոնավիրուսից, մյուսի մահվան պատճառը չի հաղորդվում։ Հիվանդանոցներում գտնվող 12 տարեցներից 11-ի վիճակը կայուն է, մեկինը ծայրահեղ ծանր։ Իսկ տարեցներից 3-ը, որոնք սիմպտոմներ չունեն, մեկուսացված են Նորքի տուն ինտերնատում, ասել է Սոնա Մարտիրոսյանը։ Լավ լուր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից, որտեղից այսօր դուրս է գրվել 91 տարեկան սրբուհի տատիկը։ Կենտրոնից հայտնում են, որ սրբուհի Մուրադյանը բուժկենտրոն էր ընդունվել նոր կորոնավիրուսով, ախտորոշվել էր երկկողմանի ինտեստիցիալ թոքաբորբ, ախտահարված էր թոքերի շունչական մակերեսի մոտ 70%-ը։ Սրբուհի տատիկն իր ոտքով է մոտեցել մեքենային, շնորհակալություն հայտնելով բուժանձնակազմին և մաղթելով, որ վիրուսը շուտ անհետանա աշխարից։ Միացյալ Նահանգները Հայաստանին հավելյալ 1 միլիոն դոլար է հատկացրել կորոնավիրուսի դեմ պայքարի, եւս 1.2 միլիոն դոլար էլ տնտեսական վնասները մեղմելու համար։ Facebook-ի ուղիղ եթերում հայտարարել է մեր երկրում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը Լին Թրեյսին, անդրադարձել է նաև Արցախի հարցի վերաբերյալ Ռուսաստանի արտգործնախարարի վերջին աղմկահարույց հայտարարություններին և ներկայացրել հինահարցի կարգավորման վերաբերյալ Վաշինգտոնի դրկորոշումը։ Հավելյալ 1 միլիոն դոլար Հայաստանին Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեր երկրին ուղված ամերիկյան ընդհանուր աջակցությունը կազմում է 5.4 միլիոն դոլար։ Դեսպանի խոսքով գումարն ուղվում է լաբորատոր կարողությունների զարգացմանը, նաև կորոնավիրուսի առավել ծանր դեպքերը սպասարկելու համար։ Լին Թրեյսին նշում է, իրենց համար առաջնային է օժանդակության հասցեականության ապահովումը։ Որպես դեսպան ես շատ լուրջ եմ այս հարցին վերաբերվում, ամեն ինչ անում եմ, որպեսզի մեր միջոցները ծախսվեն նպատակային, առավելագույնս արդյունավետ կերպով։ Ես հաշվետու եմ այս միջոցների համար ամերիկյան հարկատուների առաջ, նաև պատասխանատվություն եմ զգում հայ ժողովրդի առաջ։ Թրեյսին ընդգծում է, առողջապահական խնդիրներից բացի ուշադրություն են դարձնում նաև կորոնավիրուսի տնտեսական հետևանքներին և աջակցություն են տրամադրելու այն ընկերություններին, որոնք համավարակի պատճառով ամենածանր վնասներն են կրել։ Այս նոր 5.4 միլիոն աջակցությունից զատ մենք մեր ծրագրերի շրջանակում այս պահի դրությամբ վերահաղորդել ենք ևս 1.2 միլիոն ամերիկյան դոլար, որն ուղղվելու է դրամաշնորհների տրամադրմանը համայնքային փոքր բիզնեսին։ Լին Թրեյսին ուղիղ եթերում գովեստի խոսքեր հնչեցրեց Հայաստանի կառավարության հասցեին, բարձր գնահատելով իշխանության թափանցիկությունը և հաշվետվողականությունը կորոնավիրուսի դեմ պայքարում։ Ակնհայտ է, որ առաջիկայում դեռևս նոր մարտահրավերներ են լինելու ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Մենք նոր ենք սկսում այն ճանաչել, և այն վարքագիծը, որ խարսխված է հաղորդակցության և թափանցիկության վրա, օգնում է, որպեսզի հանրային վստահություն ձևավորվի, ինչը կօգնի հաղթահարել ցանկացած առողջապահական մարտահրավեր։ Դեսպանը խոսեց նաև Արցախյան հակամարտության մասին։ Օգտատերերից մեկը հետաքրքրվում էր, հաշվի առնելով Սերգեյ Լավրովի վերջին հայտարարությունը, կիսում է արդյոք ԱՄՆ-ն կոնֆլիկտի լուծման հարցում Ռուսաստանի դիրքորոշումը։ Միացյալ Նահանգները շարունակում է ակտիվ ներգրաված մնալ այս աշխատանքներում որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, և մենք փորձում ենք կառուցողական կերպով մեր աշխատանքն իրականացնել մյուս համանախագահ երկրների հետ, հավատարիմ մնալով հակամարտությունը կարգավորելուն ուղված մեր հանձնառությանը։ Դեսպանը հայտնեց, որ ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակում աշխատանքներ են իրականացվում նաև կորոնավիրուսին զուգահեռ։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Շարունակենք թողարկումը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը հունիսի 1-ին ընդառաջ հյուրատեսական ակնկալ է մատուցել փոքրիկներին։ Գագիկ Սարուկյան իր խնամքի տակ գտնվող եզակից հեղատեսակի սպիտակ առյուծին նվիրել է Երևանի կենդանաբանական այգուն։ Հուսով են, որ հազարավոր մանուկներ բնության այս հրաշալիքին տեսնելով ու շփվելով էլ ավելի կսիրեն բնություն ու կենդանական աշխարհը, նշված է ԲՀԿ նախագահի Facebook-յան գրառման մեջ։ Փոքրիկ Սիմբային այգուն է հանձնել Գագիկ Սարուկյանի կրտսեր որդին Հովանես Սարուկյանը։ Կենդանաբանական այգու տնօրենն ու աշխատակիցները ոգևորությամբ են հյուրընկալ լել հնգամսյա առուծին, համուսմունք հայտնելով, որ Սիմբայի շնորհիվ այգին էլ ավելի գրավիչ կդառնա։ Երևանի կենդանաբանական այգում օրը նշանակալի է։ Պատմության մեջ առաջին անգամ այգին հյուրընկալեց եզակի ցեղատեսակի սպիտակ առյուծի։ Սա Գագիկ Ծառուկյանի նվերն է փոքրիկներին, հունիսի 1-ին ընդառաջ։ Այդ մասին Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը նախորդին տեղեկացրել էր իր Facebook-յան էջում։ Կենդանիները բնության հրաշալիքներն են։ Նորածին կենդանիները լույս աշխարհ գալով շատ անօգնական են լինում, ունենում մեր խնամքի, ուշադրության ու սիրո կարիքը։ Եզակի ցեղատեսակի Սիմբա անունով առյուծի մասին ես անձամբ եմ մշտապես հոգտարել ու խնամել։ Այսօր արդեն նա մեծացել եւ ամուր կանգնած է ոտքերի վրա, եւ հիմա բացառիկ այդ կենդանուն հունիսի 1-ին ընթառաջ ես պատրաստվում եմ նվիրել Երևանի կենդանաբանական այգուն։ Հուսով եմ, որ հազարավոր մանուկներ բնության այս հրաշալիքին տեսնելով ու շփվելով էլ ավելի կսիրեն բնությունն ու կենդանական աշխարհը։ Հնգամսյա փոքրիկին կենդանաբանական այգուն նվիրեց Գագիկ Ծառուկյանի կրտսեր որդին Հովանեսը։ Այսօր ես եկել եմ իմ հոր հանձնարարությամբ, որպեսզի այս առյուծին նվիրեմ կենդանաբանական այգում երեխաների տոնիկ ապակցությամբ։
Հայտնի մուլտֆիլմի հերոսներից մեկի անունը կրող Սիմբան նոր բնակավայրում դեռ զգուշավոր է, աշխուշ վազվզում է, ուսումնասիրում է տեղանքը կողքի ազատավանդակի բնակիչներին, իսկ հարևանությամբ առյուծների մեծ ընտանիք է, Արու Բարսն է եւ 6 էկ առյուծները։ Առաջինը կենթանաբանական այգու նոր բնակչին տեսության եկան էկ առյուծները, բայց ոչ իր նման սպիտակ։ Նաեւ դրա համար Սիմբային դեռևս առանձին ազատավանդակում են պահելու։ Կենթանաբանները սպիտակ գունավորմամբ առյուծին ընդունեցին մեծ ոգևորությամբ, ասում են փոքրիկը ապահով ձեռքերում է, սիրով ու հոգատարությամբ կմեծացնեն Սիմբային, չէ որ նա եզակի ցեղատեսակի առյուծ է։ Պատմության մեջ դեռևս չենք ունեցել սպիտակ գունավորմամբ առյուծ եւ խնամքով, ճիշտ խնամքով կզբաղվենք, նրա կերակրումը, խնամքը ճիշտ կկազմակերպվի, ավելի փոքր տարիքով եւ խաղալու, շփվելու ավելի մեծ կարիք ունի, կփորձենք զբաղվածություններով լրացնել, չթողել որ նա մենակ զգա իրեն։ Տարածքը բավականին մեծ է, բավականին հնարավորություններ տալիս է կենթանու շարժումը եւ ոնց որ ապահով իրեն զգալը այդ մասը ապահովելու համար, ֆրանցնային իր ընթացքը կանցնի, իր բոլոր պատվաստումները կստանա, նոր արդեն դուրս կգա բաց տարածք։ Կենթանաբանական այգու տնօրենը Սիմբայի հետ մեծ հույսեր է կապում, կարծում է սպիտակ առյուծը կբարձրացնի այգու վարկանիշը եւ կշարժի քաղաքացիների, հատկապես փոքրիկների հետաքրքրությունը, այցելուների հոսքն էլ կավելանա։ Շնորհակալ են Գագիկ Ծառուկյանին նման նվերի համար, սա բացառիկ կենթանի է մեզ համար եւ ամեն ինչ կանենք, որպեսզի կենթանին լինի առողջ եւ ստանա անհրաժեշտ խնամք։ Հույս ունենք, որ Սիմբան հաջողություն կբերի մեր կենթանաբանական այգուն։ Շնորհիվ Գագիկ Ծառուկյանի մեր երեխաները հնարավորություն կունենան արդեն մեր Երևանի կենթանաբանական այգում սպիտակ առյուծ տեսնել։ Սա լավագույն նվերն է երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով, ամփոփում են կենթանաբանական այգու պատասխանատուները։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այժմ օրվա քրեա իրավականորությունների մասին Ռուբեն Հայրապետյանի ու ևս երկու անձի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, նրանց նկատմամբ խափամամիջոցը կալանավորում ընտրելու վերաբերյալ միջնորդությունները ներկայացվել դատարան, հայտնում է քչական կոմիտեն։ Իսկ Սերժ Սարգսյանի եւ մյուսների գործով այսօրվա դատականիստը հետաձգվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Գրիշա Թամբրազյանը հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն։ Քոչարյան ընդդեմ Փաշինյանի գործով դատականիստի օրը հրապարակվել է։ Այս եւ մյուս նորությունները տեսաշարով։ Շարքային Հենրիկ Արամյանին սպանելու կասկածանքով ձերբակալվել է զինծառայեկիցը, տեղեկացրել է քնչական կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետի պաշտոնակատար Ռիմա Եգանյանը։ Ժամկետային զինծառայող Շարքային Հենրիկ Արամյանի մահվան դեպքի արդիվ քննվող քրեական գործով խուլիգանական դրդումներով ապօրինաբար մեկ ուրիշին կյանքի զրկելու սպանելու կասկածանքով ձերբակալվել է պարտադիր ժամկետային զինծառայող Կրտսեր Սերժանտ ՀԴ-ն, նշել է Եգանյանը եւ հայտնել, որ քրեական գործով նախաքնությունը շարունակվում է։ Սերժ Սարգսյանի եւ մյուսների գործով այսօրվա դատական նիստը չի կայանա։ Դատարանը բավարարել է երրորդ նախագահի պաշտպան Ամրամ Մակինյանի միջնորդությունը եւ նիստը հետաձգվել է համավարակով պայմանավորված։ Հաջորդ դատական նիստի օրը դեռ նշանակված չէ։ Նշենք, որ Սերժ Սարգսյանի գործով դեռևս կայացել է մեկ նիստ։ Հայաստանի պաշտոնաթող նախագահը մեղադրվում է պետական բյուջեից մոտ 500 միլիարդ դրամի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Նա առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործով նախնական դատական նիստը նշանակվել է հունիսի 23-ին ժամը 14-ին։ Տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից, գործը քննելու է դատավոր Տիգրան Գրիգորյանը։ Նշենք, որ Քոչարյանը նոր հայցադիմում է ներկայացրել ընդդեմ Փաշինյանի զրպարտության համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի եւ նիստերի քարտուղար Գոր Վարդանյանի վերաբերյալ քրեական գործը կքննի դատավոր Դավիթ Բալայանը։ Դավիթ Գրիգորյանը 2019 թվականի մայիսի 18-ին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակած դատավորն է։ Նրա նկատմամբ պաշտոնեական կեղծիք կատարելու հատկանիշներով քրեական հետապնդում հարուցելու միջնորդությունը ներկայացվել էր անցած տարվա հունիսին։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարար Գրիշա Թամրազյանը 3 եւ այսօր կանչվել է ազգային անվտանգության ծառայություն։ Զրույցի Թամրազյանը հաստատել է լուրը, սակայն չի մանրամասնել, թե ինչ գործի շրջանակում է հրավիրվել ազգային անվտանգության ծառայություն։ Հարցին, արդյոք դա կապ ունի ԲՕԿ նախագահի հայտարարության հետ, փոխնախարարը չի մեկնաբանել։ Միայն հերքել է Սմբատ Գոգյանի հետ վիճաբանության մասին տեղեկությունները։
Աջափնյակ վարչական շրջանի նախկին ղեկավարը պաշտոնյական չարաշահումները թույլ տվել։ Քնչական կոմիտեից հայտնում է, որ նա մայրաքաղաքի Նազարբեկյան փողոցում չթույլատրված շինությունների կառուցման մասին արձանագրությունները չի ուղարկել քաղաքապետարան։ Նաև արգելել է նույն փողոցում իրականացվող այլ շինությունների վերաբերյալ արձանագրություն կազմել։ Դրանից հետո արդեն խոչընդոտել է վաղեմության ժամկետը լրանալու պատճառաբանությամբ կազմված ակտի գործընթացին։ Արդյունքում ապօրինի կառուցապատում իրականացնող անձը չի ենթարկվել վարչական պատասխանատվության։ Նախկին թաղապետի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է ստորագրությունը չհեռանալու մասին։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Տեղափոխվեն Գյումրի, որտեղ երկամսյա դադարից հետո 7 մանկապարտեզ այսօր կրկին վերաբացել են դռները սաների առաջ։ Հանրապետության երկրորդ քաղաքում գործում է 24 նախադպրոցական հաստատություն։ Առայժմ երեխաների մանկապարտեզ տանելու ցանկություն է հայտնել 28 ծնող։ Մինչև բացվել է նախակրթարաններում ախտահանման աշխատանքներ են կատարվել։ Առավոտյան երեխաների մուտքը մանկապարտեզ միայն պարտադիր ջերմաչափումից հետո, կծանշումից ոչ մի քայլ առաջ գնալ չի կարելի, մինչև ջերմաչափումը չկատարվի։ Նույնը աշխատակիցների դեպքում է։ Դրանից հետո փոքրիկներն ախտահանում են ձեռքերը, փոխում կոշիկներն ու վերջապես խում մտնում։ Այստեղ սոցիալական հեռավորությունը պահպանված է։ 3 երեխա 1 սենյակում։ Երեխան, եթե ջերմություն չունի, գալիս է առաջ։ Հականեխում են կադարում սպիրտային լուծույտով ամրագրերը, մտնում է երեխաներս, լվացվում է երեխան ալկոգելով, ուղեկցում ենք դեպի խմպա սենյակ։ Եթե շփում եղել է դրան հետ, նորից հականեխվում է սպիշտով, մենք ալկոգել ունենք նաև սանհանգույցում երեխան ալկոգելով հականեխվում է, բացում ենք ծորակները, տաքոսողջերով եւս մեկ անգամ լվացում ենք կատարում։ Մենք որևիցե խնդիր չունենք սոցիալական տարածությունը պահպանելու եւ այլն, եւ ռիսկային գործոնը շատ քիչ է։ Սննդի հարցը լուծված է։ Ծնողներն են փոքրիկների հետ ուտելիքի անհրաժեշտ պաշար դնում, անկողնային պարագաներն էլ ամեն օր տուն են տանում, հաջորդ օրը լվացած ու արդուկած հետ բերում։ Սնունդը բերել է միանգամայն օգտագործման տարաներով, երեխան բացել ենք, ինքը օգտվել է, ինքը որոշել է ինչ է ուզում տվյալ պահին ուտել, հա, քանի որ մի քանի գերագրատեսակ էր մայրը բերել։ Ասենք մի երեխայի, երկու երեխայի համար խոհանոց աշխատեցնելը շատ ռիսկային գործոն է, տալապես խոհանոցը, եւ իմաստ է չունի, այսինքն երեխան ուրեմն սնունդը բերում է տանից միանգամյա օգտագործման ամաններով։ Գյումրիում գործում է 24 նախադպրոցական հաստատություն, մանկապարտեզ է հաճախում 2700 երեխա, փոքրիկներին պարտեզ տանելու ցանկություն առայժմ 7 մանկապարտեզից 28 ծնող է հայտնել։ Լապտերի կարձական Արարատ կրտահամարիր, Գողար, Կարմիր կխար, Կուսուարագաստ եւ Երազանք։ Ընտանուր թվով ուրեմն 28 երեխայի ծնողներ են ցանկություն հայտնել, մնացածը փաստորեն հրաժարվել են, այսինքն կարիքը չունեն եւ նաեւ ծնողները խուսափում են պարզապես կորոնավիրուսի վարակից եւ այսօրվա դրությամբ ժամը 10:30-ին, ուրեմն այսօր վանից գործում է 7 մանկապարտեզը, 10:30-ի տվյալներով այս 28-ից 13-ն են եկել։ Աշխատանքի գնում են միայն երիտասարդ աշխատակիցները, առողջական խնդիր ունեցողները չեն աշխատում։ Աշխատակիցները, որոնք գտնվում են ռիսկային կոդում, ինչպես նաև այն աշխատակիցները, ովքեր ունեն քրոնիկական հիվանդություններ, այդ հիվանդությունների ցանկը նույնպես կա, ուրեմն աշխատել այդ աշխատակիցներին հնարավորության դեպքում չներգրավել աշխատանքի։ Գյումրու համայնքապետարանի կողմից նախորդ օրն ախտահանվել են բոլոր մանկապարտեզների մուտքերն ու բակերը, իրականացվում են բոլոր կանխարգելիչ միջոցառումները վարակի դեմ պայքարի համար։ Արթուր Հակոբյան, Արմինա Սիմոնյան, Խաչատուր Գևորքյան, Էպիկենտրոն։ Ես եմ գործընկերները, այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, առողջ եղեք, ցտեսություն։